Վրաստանի եւ Ռուսաստանի միջև թռիչքներ կիրականացվեն, ռուսական ընկերությունը ըստ Վրաստանի քաղաքացիական ավիացիայի գործակալության ներառված չէ Եվրամիության սև ցուցակում։ Վրաստանի էկոնոմիկայի նախարարը հայտարարել է, որ Վրաստանի զբոսաշրջության ոլորտը Ռուսաստանի հետ օթային հաղորդակցության վերականգնումից հետո տարեկան 300-ից 400 միլիոն դոլարի հավելյալ շահույթ կստանա։ Եվրամիությունը ափսոսանք է հայտնել, որ Վրաստանի իշխանությունները որոշել են վերսկսել թռիչքները Ռուսաստանի հետ, հիշեցրել են, որ Եվրամիությունը եւ մի շարք գործընկերներ պատժամիջոցներ են սահմանել Ռուսաստանի նկատմամբ, այդ թվում ավիացիոն ոլորտում։ Ժողովրդական Դաշինքը պատվով է հաղթահարել նախագահական ընտրության առաջին փուլը։ Թվիթերի իր միկրոբլոգում գրել է Թուրքիայի գործող նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, ամփոփելով կիրակի օրը տեղի ունեցած քվեարկության արդյունքները. «Մենք մեծ պայքար ենք մղել ուշադրություն չդարձնելով սադրանքներին ու ճնշումներին։ Մենք չենք հանձնվել դժվարությունների պատճառով»,» գրել է նա, շեշտելով, մայիսի 28-ին նախատեսվող ընտրության երկրորդ փուլը Թուրքիայի համար կնշանավորեն որպես նոր դարի սկիզբ։ Ընտրությունների երկրորդ փուլին է անդրադարձել նաև ընդդիմադիր ազգային Դաշինքի կողմից առաջադրված ժողովրդահանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քılıçdaroğlu-ն։ Թվիթերում նա գրառում է արել. «Դիմելով ժողովրդին, մենք ոտքի կկանգնենք և միասնաբար կհաղթենք այս ընտրությունում. Ամենավերջում լինելու է այնպես, ինչպես կասի մեր ազգը»։ Սուդանի բանակի եւ արագ արձագանքման ուժերի միջև բախումների հետևանքով զոհված խաղաղ քաղաքացիների թիվը հասել է 822-ի, հայտնել են Սուդանի բժիշկների արմիությունից։ Արմիության տվյալով վիրավորվել է 3215 խաղաղ բնակիչ։ Մայիսի 2-ին բժիշկները հայտնել էին, որ հակամարտության զոհ է դարձել 447 մարդ, վիրավորվել է ավելի քան 2200-ը։ ՄԱԿ-ի տվյալով մայիսի 14-ի իդրության բախումների հետևանքով զոհվել է 676 քաղաքացիական անձ, վիրավորվել ավելի քան 5575 մարդ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը չեղարկել է իր առաջիկա այցերը Պապուա Նոր Գվինեա և Ավստրալիա, քանի որ Վաշինգտոնում շարունակվում են պետական պարտքի վերինշեմի բարձրացման շուրջ բանակցությունները։ Այս ընթացքում Ամերիկայում շարունակվում են քննարկումները պետական պարտքերի վերինշեմի բարձրացման շուրջ։ Բայդենը և Կոնգրեսի ղեկավարները հերթական հանդիպումից հետո հայտարարել են, որ ավելի լավատեսական են տրամադրված արդյունքների շուրջ, սակայն երկու կողմերն էլ առայժմ համաձայնության մանրամասների հետ կապված տարաձայնություններ ունեն։ ԱՄՆ ֆինանսների նախարարության նախազգուշացրել է, որ մինչև հունիսի 1-ը համաձայնություն չզգալը կարող է դեֆոլտի հանգեցնել, իսկ ֆինանսների նախարարը նշել, որ դեֆոլտը կարող է համաշխարհային տնտեսական անկման բերել։ Հնդկական օվկիանոսի կենտրոնական հատվածում չինական ձկնորսական նավ է շրջվել, ինչի հետևանքով կորել է կապն անձնակազմի 39 անդամների հետ։ Նավում եղել են Չինաստանի 17 քաղաքացի, 17 ինդոնեզացի և 5 ֆիլիպինցի։ Նրանք բոլորը համարվում են անհետ կորած, որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Միջադեպից հետո Չինաստանի նախագահ Սի Ցինփինը կարգադրել է լրացուցիչ փրկարարական ուժեր ուղարկել դեպքի վայր և անհապաղ գործարկել արտակարգ արձագանքի մեխանիզմը։